Նա գիտեր ապրել ու ապրեցնել, իր տեսակի մեջ եզակի ու ինքնատիպ էր։ Խոսքը Ռաֆայել Պապայանի մասին է, ով Հայաստանի սահմանադրական դատարանի և Մայրաթոր Սուրբեջ Միածնի գերագույն հոգևոր խորհրդի անդամ էր։ Բանասիրություն, պոեզիա, թարգմանություն, իրավաբանություն, երաժշտություն, աստվածաբանություն – այդ ամենով նա զբաղվում էր մասնագիտորեն ու նվիրվածությամբ։ Օրերը սահմանադրական դատարանում հավաքվել էին նրա ընկերները, մտերիմները, հարազատները։ Առիթը Ռաֆայել Պապայանի վերջին թռիչք գիրքն էր։ Նա իր վերջին թռիչքը նվիրեց խորհրդային բռնապետության բոլոր անմեղ զոհերին, հետապնդվողներին, համակենտրոնացման ճամբարներում և աքսորներում զոհվածներին։ Գիրքը ներառում է տարբեր տարիներին Պապայանի գրած հայերեն և ռուսերեն բանաստեղծություններն ու մի շարք արժեքավոր թարգմանություններ՝ Ախմատովա, Պաստերնակ, Գալիչ։ Հայ ընթերցողին առաջին անգամ ներկայանում են ուկրաինացի բանաստեղծ քաղբանտարկյալ Վասիլ Ստուսը, ռուս իրապաշտպան Բորիս Չիչիբաբինը։ Խորհրդային տարիներին քաղբանտարկյալ է եղել նաև ինքը Ռաֆայել Պապայանը, 70-ականներին ընկերոջ Ռազմիկ Մարկոսյանի հետ պայքարում էր մարդու իրավունքների և անկախության համար։ Ճամբարներում թույլատրվում էր ամիսը ընդամենը երկու նամակ գրել։ Եվ այդ երկու նամակները ինքը օգտագործում էր այս հայրենները քողարկված և կիսաքողարկված Հայաստան ուղարկելու։ Այսինքն այս ժողովածուում տեղ են գտել հայրեններ, որոնք այդ ճանապարհով են եկել Հայաստան, պահպանվել են այդ ճանապարհով։ Պապայանի զավակները պատմում են, որ հայրը վառված լուցկումերով զուգարանի թղթի վրա ռուսերեն է թարգմանել Միսակ Մեծարենցի քրքրված հատորը, որը գտել է բանտում եղած գրքերի պարկի մեջ։ Փշալարի սովի հակամարտկային ստորացումների պայմաններում էլ նա կարողացել է մնալ ուժեղ ու ազնվական։ Ռաֆայել Պապայանի մոտ գոյի մասնավորումը ենթագիտակցության մակարդակում չէր։ Գոյի մասնավորումը խոր է գիտակցված և ինքնաճանաչման մակարդակում էր, և դա նրան հնարավորություն էր տալիս, ինչի կպչում էր անել փայլուն ձևով, ինչի կպչում էր անել տաղանդավոր ձևով։ Ռաֆայել Պապայանը դրական ազդեցություն է ունեցել շատերի կյանքում, նրա մասին խոսելիս ներկաները չէին կարողանում զսպել հուզմունքը։ Այն 3 տարի, երբ որ նա իմացավ, որ արդեն մահացու հիվանդ է, նա կարողացավ իր մեջ ծավալել, գտնել նախ այնքան էներգիա, այնքան կամք, որ ծավալեց բուրն գործնելություն, մի բան, որը կարելի է համարել մի հոգևոր երերկ մարդու համար։ Նա ասպետաբար ապրեց իր կյանքը, այդ 3 տարիները դա բացուցեցին։ Իմ ընկերներ անցած ժամանակության ընթացքում ինձ համար հստակ է, որ այդ տաղանդը չափազանց մեծ է, որ ասպարես Ռաֆիկը ոտք դրեց, նա կայացավ այդ ասպարես, որպես լուրջ, որպես տաղանդավոր անձնավորություն։ Ծիածանը նույնպես նոր է լույս տեսել, Պապայանն այն նվիրել է թորնիկներին։ Ներկաները մասնավորապես անդրադարձան հեղինակի արդի իրավունքի քրիստոնեական ակունքները աշխատությանը։ Ժամանակակից սահմանադրությունների հիմքում ընկած են ավետարանական արժեքներ։ Սուրբ գիրքն ըստ Ռաֆայել Պապայանի բանացևում է գլխավոր արժեքները, 10 պատվիրանները։ Գրքում զուգահեռներ կան օրենքների, իրավունքների ու քրիստոնեական ճշմարտությունների, երրորդության գաղափարի ու երկրային իշխանության միջև։ Սահմանադրական դատարանի նախագահը միջազգային համաժողովներում մեջբերումներ է անում աշխատությունից։ Այդ աշխատանքը դարձավ ոչ միայն մնայուն մեզանը, այլ ընդհանրապես մնայուն իրավունքի մշակութաբանական ուսումնասիրությունների տեսանկյունից։ Երկրի վրա ճշմարտություն որոնողը երկնքի լույսն է գտնում։ Հոգին իր երգով պիտի տարապյալ մարմնին փարատի, թեկուզ դա լինի վերջին մահամերձ մի երգ կարապի։ Գրված է Ռաֆայել Պապայանի վերջին թռիչքի շապիկին։